հարցի մյուս հատված էլ որ բոլորին հաց են ինչ որ գնում աստուգումը բայց հաց էին ինչ որ վերահսկող հա շատ լավ բան իշեցիք նախ հացում երբ որ պետք լինի կստուգենք եթե պետք է որ մարմինը կներեք պետական վերահսկողության ծառայությունը պետական վերահսկողության ծառայությունը Դավիթ Սանասարյանը չի ինչպես Հայաստանի Հանրապետության կառավարությունը ես չեմ Լյուդովիկոսի ժամանակները անցել են որ ասում եմ պետությունը ես եմ եւ որ պետական վերահսկողության ծառայությունը եւ հենց ազգային անվտանգության ծառայությունը որտեւ ես ձեզ որ այդքան անկեղծացանք մի գաղտնիք էլ բացի ազգային անվտանգության ծառայությունում արդեն մի քանի ամիս ընդհանուր ծառայական քննություն որտեւ նախորդ իշխանությունները հիմա ըստ ծառայական նյութերի հեղափոխությունից որ ժամանակ առաջ ազգային անվտանգության ծառայության նյութեր են ոչնչացրել։ Իսկ կարևորության նյութերի մասին է որ ոչնչացրել են ինչ իմանա։ Ինչ։ Հիմա ծառայական քննությունը անցնա այդ կապակցությամբ եւ ես չեմ ուզում ասել ինչ արդյունքի կբերի, բայց ես այո կարող եմ ասել, որ նախկին իշխանությունները հեռանալուց առաջ նյութեր են ոչնչացրել ազգային անվտանգության ծառայությունում։ Եվ ես իրավաբան չեմ, բայց իմ քաղաքական գնահատականն ենա, որ դա հանցագործություն է։ Դե՞վի իրանց սեփականությունները այդ նյութերը որ ոչնչացրել են։ Եթե կարող են լինել նյութեր բազմաթիվ բաների մասին։ Բազմաթիվ բաների մասին։ Եվ հարցը ինչ է այսքան երկար ձգվում, որովհետև նախ հասկանում եք, չէ՞, ոչ գույցին չունեցող հետքեր, այսինքն ուրվական գործը։ Եվ այստեղ պետք է սա շատ լուրջ հետևանքների պետք է բերի։ Ես էլի եմ ասում, չեմ ուզում կանխավարկածներով ասել։ Բայց ձեր հարցը ինչ մասին է։ Այն մասին է, որ ԱԱԾ-ով կարող է վերահսկել ու բոլոր տեղերը։ ԱԱԾ-ին բոլորն է կարող են վերահսկել։ Եվ ես էլի եմ ասում, հա սուպերվարչապետական համակարգի մասին։ Ես ազգային ժողովում 10 երկար ժամանակ ասել եմ, ինչի՞ ազգային անվտանգության ծառայության տնօրենը գալիս բյուջեի կատարման հաշվետվության, բյուջեի նախագծի ներկայացման, ոստիկանության պետը, Երևանի քաղաքապետը։ Հիմա նախանեպ եւ ազգային անվտանգության ծառայության տնօրենը եւ ոստիկանության պետը մի քանի անգամ եղել են արդեն ազգային ժողովում եւ լինելու են։ Եվ մենք առաջարկել ենք, որ սահմանադրական փոփոխություններ իրականացնենք, որպեսզի հարց ու պատասխանների ժամանակ նաեւ ԱԱՑ տնօրենը, ոստիկանության պետը, պետական եկամուտների կոմիտեի նախագահը գան եւ ազգային ժողովի հարցերին, պատգամավորների հարցերին պատասխանեն։